Ինքի ղեկավարի պաշտոնակատարը հրավիրել էր ավականու արտահերտ նիստ։ Նիստին ներկայացել էին ԿՊ ՀԱՍԿ եւ ապրելու երկիր կուսակցությունների ավականու անդամները։ Ներկա չէր Ասլանյան Դաշինքի եւ հայրենիք խմբակցության ավականու կազմը։ Նիստը քանի որ ունենք չի կայանում, տալած օգեն գրանցած ավականությունը կազմենք։ Նախ շուտով ենք բոլորիցս բոլորը ցեր քաղաքի շարժումը կապես նիստի, որ արքը դրածել են սպախ ուղեցաների հացը, հազատոր կոշորացված համայնքում նախատեսվում էր իրականացնել 15-16 ծրագրեր, ընդհանուր թիվը կազմում էր 2 միլիարդ 662 միլիոն 989 միլիոն դրամ։ Այսօր պարոն է, որ պետք է գա կողմից այս մասը դիավար կուարկել։ Ես որպես բանաձորցի, պես բանաձորի բնակիչ շատ ցանում եմ դրա համար եւ հուսում եմ, որ հետագայում այս հարցը նախ կվերանայվի, բայց ամեն դեպքում ես հավաստիացնում եմ, որ մենք երկեր կգտնենք եւ այս բոլոր ծրագրերը ձեր մի բանը լավելու իրականություն կդարձնեն։ Այս ամեն ինչը արդեն որոշակի առումով այս պրոցեսը չկարողանում պատճառով դառնալ։ Ես ցավում եմ նրա համար եւ ես հույս ունեմ, որ վերահաղորդում ես գործընկերներով, ովքեր չեն ներկայացել ավականու նիստին, կվերանայեն իրենց մոտեցումները հետագայում, եթե չէ բոլոր իրավիճակներից ելք անպայման ձեռնարկել շնորհակալություն։ Մենք կողմենք եկել եւ եկել ենք օգտագործելու սուբվենցիոն ծրագրի ցանկացած դեպքում։ Ինչը վերաբերում է որպես ընդդիմադիր ուշեշտումը, ինչը վերաբերում է բյուջեին, բյուջեի մասով մեզ համար ամեն ինչ միանշանալ չէ, սակայն դա կարելի է քննարկել, մենք կանենք մեր առաջարկները եւ ունենայինք առողջ ավականու աշխատանք, սակայն եւ կարծում եմ, որ պետք է, որ մեր գործընկերները ներկա լինեին եւ թեկուզ դեմ քննարկելով արտահայտեին իրենց դիրքորոշումը եւ պատճառաբանել։ Հայրենիք խմբակցության ավականու անդամը նշում է, որ չմասնակցելու պատճառը իրավաչապության խնդիրն է, որովհետև խոշորացված համայնքը ամբողջովին ձևավորված չէ։ Համենը մի քանի ամիս առաջ է, մենք նախաձեռնել էինք ավականու արտահերտ նիստ, որտեղ պետք է քննարկվեր հարցերից մեկը, իհարկե, ավականու կանոնակարգի հաստատումը, որ նույն հարցը այսօր տեղ է գտել, նաև այսօր ակարգում է տեղ գտել։ Մեզ այդ ժամանակ ասացին, որ նիստը իրավաչափ չէ, աշխատակազմը նույնիսկ հրաժարվել էր կազմակերպել նիստի ընթացակարգը, թուղթ գրիչ, նույնիսկ անջատել էին դալիճի ջերուցումը։ Հիմա այդ ոնց իրավաչափ դարձավ։ Եվ ամփոփելով խոսքս ուզում եմ ասել հետևյալը։ Մենք մեր քարոզարշավի, մեր գործունեության ընթացքում ոչ մի օր եւ ոչ մի րոպե չենք ասել, որ եթե Վանաձորի համայնքի ղեկավարը մեր սրտով չլինի, մենք չենք աշխատելու նրա հետ։ Ոչ ամենևին։ Մենք ասում ենք հետևյալը. Եթե ժողովրդավարության սկզբունքը հաշվի առնելով ու հարգելով կձևավորվի առաջին նիստի ժամանակ համայնքի ղեկավար կընտրվի, այդ ժամանակ անկախ նրանից, նրա քաղաքական դիրքորոշումը, նրա ով լինել չլինելը, մենք պատրաստ ենք համագործակցենք, պատրաստ ենք հանուն Վանաձորի եւ Վանաձորցու բնականոն հունով մասնակցել նիստերին եւ ծառայել Վանաձորին։ Շատ կարեւոր մի հանգամանք, որ այսպես մատի փաթաթան են սարքել 2.5 միլիարդ սուբենցիոն ծրագիրը, աննախադեպ էր, որ այլ երբեք չի լինելու, այսինչից մենք ընկանք այսինչ անտեր ու անբախտ ենք։ Հարգելիներս, կամի հստակ եւ հասարակ բան, նախորդ տարիներին այս սուբենցիոն ծրագրերի թիվը հասնում էր գրեթե 1.5 միլիարդ դրամի եւ սուբենցիոն ծրագրերի թիվը ֆինանսական ուղիղ համեմատական է տվյալ համայնքի բյուջեի հետ։ Բնական է, եթե 4 համայնք միավորվելա եւ նրա բյուջեն մեծացելա, պետք է մեծանար նաեւ սուբենցիոն ծրագիրը։ Այստեղ նոր հեծանիվ հորինել պետք չէ, հուզական մոտենալ այս հարցին պետք չէ եւ ընդամենը օրեր անց հուլիսի 20 կամ 22-ին երբ որ դատանը կահանի արգելանք եւ մենք կընտրենք համայնքի ղեկավար, կրկնում եմ անկախ նամից, թե ով կլինի համայնքի ղեկավար։ Հավաստիացնում եմ ձեզ, մենք շատ արագ ձեռնամուխ կլինենք նաեւ բյուջեի հաստատմանը։ Ասլանյան Դաշինքից թղթապանակին փոխանցեցին, որ դեռ ժամանակավոր պաշտոնակատարի նշանակումից հետո համայնքապետի թեկնածու Մամիկոն Ասլանյանը հայտարարել էր, որ իր գլխավորած Դաշինքը մինչև օրինական պրոցեսների սահմանադրականության վերականգնումը չի մասնակցելու որևէ ապօրինության ու չի նպաստելու օրենքի շրջանցումների ընթացքային խախտումների գործընթացներին։
Մինչ նիստը կավարտվեր, մի խումբ քաղաքացիներ հավաքվել էին համայնքապետարանի ընդունարանում եւ աղմուկ բարձրացրել, պահանջելով անդրադառնալ իրենց խնդիրներին։ Մի ծրագիր չկա, մի բան չկա, որ այդ ծրագրը մեզ էլ գրկեր։ Ասա թողան մեր քաղաքացու ներքին ժամ մնա։ Մեր տոմիկների միջից շատ չենք ուզում։ Մի օր մնա, տնակարան մնա նրա։ Որ տնակարան ավան։ Սան Պետերբուրգի տնակներն են։ Տրիստեր, այսքան տրիստեր ունեն։ Այնուհետև համայնքապետարանի աշխատակազմից քաղաքացիներին հրավիրեցին համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատարի աշխատասենյակ։ Ինքոմը հյուրանոց հասարթած։ Իսկ այն արանքում ես եմ մնում եկել երևի երկու դոմիկ։ Մեզ իրավունք չկա, նախին ես չեմ էլ ուզում այնտեղ սեփական աշնորեն, որովհետև աղմուկը շատ է։ Ես չեմ ուզում։ Մեր տների համար ենք եկել։ Մեր հարցերը ամեն անգամ մնում է անպատասխան։ Ու ինչու մի անգամ մեր հարցը օրակարգն չի բարձրացվում։ Ի մեզ է դա հետաքրքիր։ Ու մենք այն ժամանակ կռիվ նեղավ հասկացանք, եկավ այն հիվանդությունը հասկացանք, ամեն ինչը հասկացանք, բայց հիմա էլ մենք ուզում ենք մեր հարցը բարձրացվի, թող կազմավորվի այդ ամեն ինչը, թող մեր հարցը կարգավորվի։ Համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար Փելեշյանը լրագրողներին խոստացավ առաջիկայում ասուլիսով հանդես գալ, իսկ ակցիայի մասնակիցներին խնդրին տեղում ծանոթանալու համար անձամբ այցելել տնակային ավան։ Մարի Մովսեսյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։ Հունիսի 22-ին Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի Սպիտակի նստավայրում նախագահության դատավոր Մարտին Արզումանյանի, Վանաձորի նախկին համայնքապետ Մամիկոն Ասլանյանի, Սուրեն Աբովյանի եւ Արև Հաթովանիսյանի գործով երկրորդ դատական նիստն էր։ Այն դատական քննության նախապատրաստական փուլն էր։ Գործով մեղադրող դատախազի խոսքերով, գործով քննիչի որոշմամբ Ասլանյանի միջդատական քրեական վարույթի ընթացքում Վանաձոր համայնքը ճանաչվել է տուժող եւ պատճառվել է բարոյական եւ գույքային վնաս։ Շատ ժամանակակոչին համերի դատարան Վանաձոր համայնքը չի ունեցել համայնքի ղեկավար կամ համայնքի ղեկավարի պաշտոնակատար, ով իրավասուել իրավունքը որևէ անձի քրեական խոսքի վարույթի ընթացքում ներկայացնելու դժողի իրավունքներն ու օրինական շահերին իսկ պատճառով նախաքննության ուղում հարգելի դատարանը շատ հարցը չի լուծվել, սակայն երբ արդեն նախաքննությունը գտնում մեր ավարտական ուղում, հայտնի դարձավ, որ Վանաձոր համայնքը ունի համայնքի ղեկավարի պաշտոնակատար, ով իրավասրել իրավունքը համայնքի ղեկավարի համայնքի աշխատակիցների կամ որևէ անձի ներկայացնելու դժողի իրավունքներն օրինական շահերը ուստի ինքս սեփական նախաձեռնության միջոցներ ձեռնարկելու։ Բարեկամներով քրեական դատարանի ազգի 73-76-ի առաջի մասին 3-րդ կետով կոչ եմ անում մեղադրանքը դատարանի պաշտպանող մեղադրողին հայտարարել ինքնաբացառ։ Բացառ չենք հայտնել նույնիսկ մասին դիտել մտավախությունից, որ դատարանը մեղադրող դարձական առանցին որոշում կայացնի, իսկ ժամերը հաստատ մեր պաշտպանյալի անազատության մեջ գտնվելու ժամանակահատվածից են գնում։ Ընդհանրապես հայտարարություն կոչ։ Մամիկոն Ասլանյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում, ըստ նրա՝ իր նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Ասենք, եթե համայնքը կամ համայնքի ղեկավարը աջուրդային կարգով հողամաս է վաճառում, մենք 4-ի տարով մեջ մոտ 650 հողամաս ենք վաճառել, ու այդ բնականաբար գոյացած գումարները գնացել են համայնքի ֆոնդային բյուջե, որոնց ձևավորմամբ քաղաքում իրականացվում են գործողություններ։ Դուք հողերի աջուրդի կազմակերպումը իմ կողմից դիտում եք որպես խմբային շահ, թե ոչ։ Ասլանյանի պաշտպան Արտակ Ոսկանյանի խոսքերով Մամիկոն Ասլանյանին անազատության մեջ պահելու որևէ իրավական հիմք գոյություն չունի։ Որպես կալանքի միակ հիմք մինչև այժմ, այսինքն 6 ամսվա ընթացքում նախատեսված եղել, որ ազատության մեջ մնալով կարող է ազդեցություն ունենալ գործով անցնող վկաների վրա, այսինքն Մամիկոն Ասլանյանը կարող է անօրինական ազդեցություն ունենալ, որպեսզի վկաները տան իր համար բարենպաստ ցուցմունքներ։ Բայց դատական արդեն նախաքննությունն ավարտվել է, գործը մեղադրական եզրակացությունը ուղարկվել է դատարան, մեղադրական եզրակացություն նշված են բոլոր վկաները,
մեղադրական եզրակացում նշված ոչ մի վկա Մամիկոն Ասլանյանի դեմ ցուցմունք չի տվել։ Դատական նիստը հետաձգվեց։ Այնտեղի կունենա հուլիսի 15-ին ժամը 14:00-ին։ Մերիսուկեսյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է անկանխի գեղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրելու պետություն մասնավոր սոցիալական փոխգործակցության միջոցառումը։ Ըստ ընդունված որոշման, այն կենսաթոշակառուները, ովքեր Հայաստանի Հանրապետության տարածքում գործող առևտրի կետերում կամ ծառայություններ մատուցող կազմակերպությունների մոտ տեղադրված վճարային քարտերով և վճարումն ընդունող սարքերով կկատարեն գնումներ և վճարումներ, հաջորդ ամիս կստանան 10% չափով հետ վճար նախորդ ամիս կատարած անկանխի գործարքների հանրագումարից։ Վանաձորում որոշման մասին շատերը գիտեն, իսկ կարծիքները հակասական են։ Ես իմացել եմ, ես տեղյակ եմ, բայց ապրում եմ ռայոնում, ես չեմ կարողանա գամ այդ խանութներից օգտվեմ եւ նույնա ես ինձ թենես վնաս եմ անում։ Ինձ ձեր չի տալի այդ տարբերակը։ Քարտային եմ ստանում, բայց թեկուս քարտային էլի իմ համար դժվարանում եմ քարտից գումարը հանելու։ Խնդրում եմ կողքից մեկ ուրիշների, որ հանում են։ Կանխիկի ու այդ քարտով ստանալու տարբերությունները նաև որ դու չես կարող, ասենք, շուկայից քարտով մի բան գնես, այնտեղ ոչ մի բան չկա, որ դու կարողանաս դրանով գնես, փոքր խանութներում դու չես կարող ոչ մի բան գնես, պետք է, չգիտեմ, տունդ որտեղ է, սուպերմարկետը որտեղ է, որ գնաս այնտեղից գնես, այդ դժվարություններն է, եթե դրան քաղտարվեն, քաղաքացու համար ինչ տարբերություն, թե ոնց է կատարվում։ Աշխատանքը կկատարվի, այդ սիստեմը կգործի, նոր կիմանանք ինչ է կատարվում, աղջիկ ջան։ Հարմար է, եթե հնարավոր էլի, որ ամբողջ առևտուրը քարտով անեմ, կոմունալները կարամ մուծեմ, ասենք սուպերմարկետները այդ հնայատար համարկաները հնարավոր է, բազարում չես կարա, այդ փոքր խանութները դրան հնարավոր չի, չունեն, չեն կարա։ 80 տարեկան մարդ տանի չի կարամ դուզ գա, գնա փոշտ, փոշտարյունը բերեմ ա, նույնը չտի գնան դիելի նույն բանով ստանա, նույնը չի, ավել լավ չի, փոշտարյունը բերի, սիրում գումար հատկացնի իրան։ Մացել եմ տելևզով հաղորդել եմ ավելանը մաթոշակները պրացենտով տոքոսով, լա բան են անում, որ ավելացնեն, բայց թե բոլորին ավելացնեն, այդ քարտը բանն էլ հանին, առևտուրը, որ քարտով առևտուր անեն։ Ինչ նա խանգարում ձեզ։ Ինչ խանգարում է, տրանսպորտը, գնալը, գալը, ես դար փողը չունեմ, որ գնամ գամ, դեղ առնեմ, տենցա թոշակը ստանալու մոմենտին ես կարեմ ստանամ, բերեմ խանութին, պարտ կստամ, բայց ես փոխանցում չեմ կարանի խանութին, ես փոխանցում ոնց անեմ, փողը ցատում է, գնում խանութը, խնդրում եմ ինձ ուտելից են տալի, հաց են տալի, որ յոլա գնամ, ինչ որ թոշակը ստանամ, թոշակս է չի չա, 28,000 դրամ, ինչ է։ Որոշման համաձայն կհրապարակվեն գործընկեր բանկերի ցանկը, և կենսաթոշակառուն կարող է փոխել իր բանկը, եթե տեսնի, որ իր բանկը, որտեղից ստանում է կենսաթոշակը, գործընկեր բանկերի շարքում չէ։ Ծրագիրը փորձնական կիրականացվի 6 ամիս։ Միջոցառման իրականացման արդյունքում ակնկալվում է, որ փաստացի շահառուկը դառնա և առնվազն 3 ամիս անընդմեջ կստանա նախատեսված հետվճարը բանկային քարտով կենսաթոշակ ստացող կենսաթոշակառուների 80%-ը, մինչև սույն թվականի դեկտեմբերի 31-ը։ Թե ինչպիսի ազդեցություն կունենա այն այսպես կոչված թաղամասային փոքր խանութների վրա, մարդիկ պատասխանել խուսափում են, չնայած որ տեսախցիկից հեռու մեկնաբանում են, որ այդ կերպ վերջ կդրվի մանր բիզնեսին և բոլորին հայտնի անկանխիկի Նիսիայի տետրերին։ Բաժանված է այս կնորենզությամբ արդեն իսկ 4 փուլով, հուլիսի 1-ից խոսքը կվերաբերի բացառապես Երևան, Գյումրի, Վանաձոր քաղաքների շահառուներին, շուրջ 56,000 շահառուներ ունենք, որոնք հունիս ամսվա դրությամբ իրենց կենսաթոշակը ստացել են կանխի եղանակով, որոնց տարիքը չի գերազանցում 75-ը և որոնք չեն հանդիսանում առաջի երկրորդ խմբի հաշմանդամ։ Աշխեն Սուքյասյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։ Հայաստանում խոշորացման գործընթացը շարունակվում է։ Լոռիում այս անգամ խոշորացվում են Ալավերդի և Տաշիր համայնքները։ Ալավերդուն կմիանան Աղթալան, Շնողը և Օձունը, իսկ Տաշիրին Մեծավանը և Սառչապետը։
Համայնքների կոնսոլիդացիայի արդյունքում համայնքների հնարավորության մեծացման մասին են խոսում սուբվենցիոն ծրագրերի ծավալների աճը բնութագրող թվերը։ Ես ուզում եմ շեշտադրեմ այն փաստը, որ մեր համայնքները շատ ակտիվ սկսել են ծրագրեր ներկայացնել, իսկ ինչը նշանակում է, որ իրենք կարողանում են միջոցներ կոնսոլիդացնել այդ ծրագրերը իրականացնելու համար։ Տխտապանակը կապ հաստատեց Օձուն և Աղթալա համայնքների ղեկավարների հետ։ Լսեցինք նրանց կարծիքը հոժորացման գործընթացի վերաբերյալ։ Ճշտասած բնակիչները արդեն դրատվամիջոցներից են տեղեկացել, մեզ որից է մի բան չի տեղեկացվել, սկզբնական շրջանում հանրային լսում շատ արագ կազմակերպվել է, բնակիչները դեմ են արտահայտվել հանրային լսմանը։ Հիմնավորումը սենց է, համայնքը արդեն իսկ հոժորացված է, համայնքն ունի իր կայուն զարգացումը, որը բնակիչների մեծամասնությունը դա տեսանելի է և ցանկություն չունեն ևս մեկ անգամ խոշորանալ։ Ճիշտ ասած, ես չեմ ուզում կարծիք հայտնել։ Դե բնակիչները բոլորը տեղյակ են, իրազեկված են, վերաբերմունքը բացական է բնակիչների կողմից, հիմա նաև այդ հարցազրույցներում և այլ ներքին խոսակցությունների մեջ է երևում, դե հիմա ընդհանուր ճիշտ չի, բնակիչները և բոլորը ճիշտ չեն համարվում արդյունաբերական քաղաքը միացնել գյուղատեսություն վարող գյուղերի հետ, հիմա և տարբեր առումներով ինքը նպատակահարմար չի, և հեռավորության, և այլ, և այլ, և այլ։ Անկախ կարծիքներից գործընթացը շարունակվում է, և վերջնական արդյունքում Հայաստանում կլինի խոշորացված 78 համայնք։ Աշխեն Սուքյասյան, Թղթապանակ։ Ստեփան Զորյանի անվան տուն-թանգարանում հունիսի 22-ին տեղի ունեցավ բժիշկ Գևորգ Քարամյանի դեկորատիվ փայտե ծաղկամանների անհատական Անդրանիկ ցուցահանդեսը։ Միջոցառմանը ներկա էին գուգարած թեմի առաջնորդը՝ բժշկի գործընկերները, արվեստագետներ, արվեստասեր հասարակություն։ Շատ մեծ համարձակություն է ստեղծել գեղեցիկի համար, գեղեցիկ առաջվող, նրա հետ դիտվող վիճակ, եւ դուք հրաշալի լուծել եք։ Հարկավոր է անպայման ասել, որ շարունակական լինի, որովհետև ամեն մի աշխատանքը, մի քիչ հետո դուք բոլորդ կբարձրանաք կտեսնեք, ամեն մի աշխատանքը չի կրկնում մյուսին և մոտեցել է մարդը ստեղծագործաբար։ Մաղթում ենք իրեն նորանոր հաջողություններ, ուշ կարողություն ձեր բասկին, ուժ ու բվատ, որպեսզի ելավելի ցուցադրություններով, ստեղծագործություններով ուրախացնեք մեզ ամենքին։ Վերջին և վերջին շնորհավորում ենք ամենքին։ Գևորգ Քարամյանի եղբայրը վստահ է, որ բժշկի ստեղծագործական ներաշխարի վրա մեծ ներդրում է ունեցել լոռու չքնաղ բնությունը։ Ձերի բարեկամներ, նախ ասեմ, որ ես այստեղ գտնվում եմ, բայց չեմ հավատում, որ ես ամեն ինչի ներկա եմ, ասեմ ինչու։ Մի գաղտնիք բացեմ, էլի մեր Քարամյանների մեջ մի տղամարդ չեք գտնի, որը մեխ-մեխ էլ իմանա ազգությամբ, իմ հայրնել, օրեղբայրնել, օրեղբոր, ոչ մեկը, ու որ այսպեսի մի բան հրաշքել իսկապես, եթե ինքը այսպես ոտից գլուխ նայում եմ, ամբողջությամբ ինչ հիշեցներ իմ լուսանքի օրեղբորը, կմտածեի, թե ուրիշ մարդ է, մեր ցեղից չի, հետո ուզում եմ հասկանամ, որտեղից եկավ այս ամեն ինչը, երևի թե այս լոռին իր գործն արեց, ազդվությամբ, որտեղ ապրել լոռում, դա բնության մեջ ու ինչ-որ արվեստի նկատմամբ սեր չունենալ, դա շատ անմարդկային բան կլինի։ Քարամյանի ստեղծագործությունները, ծաղկամանները, որոնք նախատեսված են միայն 4 ծաղիկների համար, դեռևս ցուցադրվում են, ըստ նրա հարկավոր է հոգեպես պատրաստ լինել դրանք վաճառելու համար։ Երևի սա 1/3 քանակն է, տանը շատ կա, բայց կիսատ, ասինքը ընդհանրապես ցանկացած ծաղկաման պետք է կամ լաքապատվի, կամ յուղապատվի, ինչ-որ ձևով էլի, ասել սենա, որ հալա դեռ ընթացիկ կիսատ գործողություն, գործեր կան, աշխատանքներ կան, որ հալա դեռ ընթացքի մեջ են, 4-5 տարվա պատմություն է, սկսել եմ որպես հոբի, հոբին իմ պրոֆեսիոնալ աշխատանքիս հետ միասին խոսած այն ձևով, որ իմ աշխատանքը մի քիչ նյարդային աշխատանք է և ինչ-որ ձևով պետք է լիցքաթափվես և այլ և այլ, մտածել եմ փայտերով զբաղվեմ, դե հաստոցներ բաներ էր պետքը, դե սկզբնական շրջանում դե հարց էր կա, որ
մենք գումարային բաների հետևից չենք գնում, այն օգտագործած բան եւ այլ եւ այլ ստեղից ընդեղից են որ ասում են հավաքեցինք եւ իմ սկզբնական աշխատանքները հիշում եմ որ եղել են մոտորապես այս չափ շատ փոքր հիմա եթե դուք պատկերացնեք որ կարող է ես մի օր առանց այս փայտերի ինչ-որ անցկացնեմ նման բան չկա Ներկաները տպավորված էին արվեստագետի աշխատանքներով եւ համոզված, որ յուրաքանչյուրը նրա հոգում կուտակված գեղեցիկի արտահայտումն է։ Տպավորությունները հրաշալի են։ Հենց առաջին զարգանից նայում ես եւ ես որ նայեցի, ընդամենը հենց առաջին հայացքից ես ինչ հրաշ գործել եմ։ Իրոք։ Սա արվեստի կիրառական ձևն է։ Այսօր այստեղ յուրաքանչյուր իր, յուրաքանչյուր սափոր աման կիրառելի է։ Եվ ինչքան հաճելի է, որ թեկուզ գրիչներ դնես այդ աման-ի մեջ, թեկուզ լիվան խմես, երբ որ դա գեղագիտական հաճույք է պատճառելու հենց ձերքիդ բռնած վիճակը նայելուց, այսա ինքնին արդեն գովելի քայլ է։ Ստեփան Զորյանի անվան տուն թանգարանի հետ բարեկամության և ցուցահանդեսը թանգարանում կազմակերպելու համար Գևորգ Քարամյանին հանձնվեց շնորհակալագիր։ Մարի Մովսեսյան, Տիգրան Դերցյան, Թղթապանակ։